Արդեն Հայաստանում են մանկական Եվրատեսիլի մասնակից երկրների պատվիրակությունների անդամներն ու կազմակերպիչները։ Այսօրվա առավոտից նրանք քննարկել են մի շարք հարցեր։ Մանկական Եվրատեսիլի հիմնական հեռարձակումը դեկտեմբերի 3-ին է, սակայն նույն համերգը որպես գլխավոր փորձ լինելու է նաև դեկտեմբերի 2-ին։ Տոմսերի վաճառքը կսկսվի հոկտեմբերի 15-ից, հանդիսատեսը դրանք կարող է ձեռք բերել տոմսարկղերից։ 1000-ից մինչև 20,000 դրամ եւ ավելին, այսպես է նախատեսված տոմսերի գները, որը կսկսվի ամսի 15-ին եւ ավելի հստակ դուք կիմանաք դրա մասին եւ հեռուստատեսությամբ եւ կայքերում։ Մանկական Եվրատեսիլի ղեկավար Սիդ Սփայքերը նշում է, որ մասնակիցների ցանկում չկան աշխարհահռչակ ճանաչում ունեցող երեխաներ, սակայն նրանցից յուրաքանչյուրը իր հայրենակիցների շրջանում ունի ճանաչում եւ սիրված է։ Հայաստանում մենք նրանց կտանք հնարավորություն ցույց տալ իրենց տաղանդը եւ այդ հույսով ձեռք բերել որոշակի հռչակ։ Բոլորս միասին պետք է փորձենք անել լավ շոու։ Ինչպես գիտեք, մեր մասնակիցն է Դալիդան եւ նա կերքի 4-րդը։ Նաեւ որոշվեց մրցույթի առաջին եւ վերջին մասնակիցները։ Կրկին վիճակահանության արդյունքում առաջինը ելույթ կունենա Ռուսաստանը, իսկ վերջում, այսինքն ամբողջում կեզրափակի Բելգիան։ Welcome to Armenia. Մանկական Եվրատեսիլին հայտեր չեն ներկայացրել ինչպես Թուրքիայի, այնպես էլ Ադրբեջանի մասնակիցները։ Մանկական Եվրատեսիլի մասնակիցները 13-ն են, ովքեր Հայաստան կժամանեն նոյեմբերի վերջին։ Մինչ այդ կազմակերպիչները նշում են, որ ամեն ինչ արվելու է տոնական տրամադրությունն ապահովելու համար։